Տաղանդավոր դերասանուի մարդում հետ կարող ես անվերջ ամեն ինչի զրուցել։ Արտաքին տեսքից, ուղիղ մազերով, բայց ներքուստ խուճուճ Լուիզա Ներսիսյան։ Մարդիկ, ովքեր ոլորտում ինչ-որ մի բանի հասել են, դերասանուհիները, երգչուհիները, երգիչները, իրանք ինչ-որ իրանց կյանքում ունեն պատմություն, որը կապված է մեկի հետ, ով իրանց նկատեց իրանց տաղանդը, ու այդտեղից ամեն ինչ սկսվեց։ Այքոնը այդ ո՞նց է եղել։ Իմը Աստված նկատեց։ Ու կեսերից գոտ փոթորս ու մի կանտան Աստված բանույթը չեր դնում կես։ Մեկեն միով ներքաս բաժան։ Լայքի Աստծո մոտ հերթ է։ Ես եմ վերջում եի կանգնած, անթադ ինձ հերթը չէր ասում։ Հետո հենց հասավ այդ բահը, որ գնացիացի ես, ես ասեցի ես քեզ կզանգեմ, էլի հետո։ Այդպես մի շաբաթ տևեց, միջի տաղանդից նկատվեց, բան։ Ծո, խոդ ու սայլուկ չես այդտեղը, հչի ցախով չես զարգը, փողազես պատրաստ, հչի ցախով չես զարգը։ Գնա ցախով զարգնավի, գնա, գնա հապշտակե, let's go։ Տեսեք, մենք ձեզ տալիս ենք գեղեցկուհի, մենք ձեզ տալիս ենք ազնվական արյուն, ինչ եք դուք տալիս դրա փոխարեն։ Դրա փոխարեն մենք տալիս ենք առնականություն, բանականություն ու խիղճ։ Ու երաշխիք մի տարվա։ Փոխազմի բավելի հետո մարդը։ Կարիկի երեկոն, կիրակի օրը, Արմենիա պրեմիումի եթերում։